Ողջույն բոլոր նրանց, ովքեր միացել են մեզ Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք մոր եւ մանկան հաղորդման շրջանակներում մոտակա 40 րոպեներին ձեզ հետ կլինենք ես լրագրող Լուսի Քոչարյանս եւ ֆրանսիական հոգեվելուծական դպրոցի հոգեթերապևտ մանկական հոգեբան Նարինե Իսրայելյանը։ Բարև ձեզ, Տիկին Իսրայելյան։ Ես հիշեցնեմ, որ մեզ կարող եք լսել նաև armradio.am կայքի on-line ռեժիմով, եթե ռադիոընդունիչը հասանելի չէ, ձայնագրություն, տեսագրությունները նույնպես տեղադրվում են այդ կայքում մոր եւ մանկան անկյուն բաժնում։ Տիկին Իսրայելյան, ինչպես է տրամադրվածությունը, ինչպես է պահպանվում լավատեսությունը, ես սա հարցնում եմ, որովհետեւ դուք նույնիսկ հոգեբանների մասնագիտական շրջանակներում թերևս ամենաերեխամետն եք եւ ինչպես դուք հաճախ նշում եք, փորձում եք պահպանել վարդագույն ակնոցները երեխաների համար, լավատեսական եք եւ միշտ դրական լուծումներ եք փնտրում այսօր շատ բարդ, ընդ որում բազմաշերտ բարդ ժամանակների ենք հասել եւ ամեն առավոտ բարդ է կազմակերպել սեփական հոգեկանի աշխատանքը, ինչպես եք դուք դա անում եւ ինչ կհուշեք մեծահասակներին, մասնավորապես մամաներին։ Պետք է անկեղծանամ, բավականին դժվար, ինձ համար էլ է դժվար այսօրվա իմ վերապրումները, այսօրվա իմ բոլոր զգացումները կառավարել, բայց իրապես երբ ես հիշում եմ, որ ունենք երեխաներ, որոնց համար պետք է կարողանանք որոշակի հենք լինենք, ուժ լինենք, վստահություն տանք իրենց, որ իրենց մեծանալը, իրենց ճանաչելը, կառուցելը, այո, լինի նաև դրական զգացումների վերապրումով ինձ սթափեցնում եմ եւ անցնում երեխաների հետ աշխատանքի։ Պետք է ասեմ, որ երեխաների աչքերը ինձ միշտ ոգևորել են իրենց օգնելու, իրենց հետ լինելու, իրենց պարգևելու այն լավը, որը մենք հասցնում ենք տեսնել։ Այսօր ցավոք դա քիչ է, բայց միևնույն է կա այնպես որ կարծում եմ ավելի շատ քանակի խնդիրն է, թե ինչքան դրական եւ ինչքան լավատեսությամբ իրենց հետ կշփվենք, բայց պետք է կարողանանք հաղթահարել։ Ընդհանրապես երևի թե բնության մեջ առանց դժվարությունների չի լինում, առանց կորուստների չի լինում, առանց հուսահատության, հիասթափության չի լինում, բայց այդ բոլորը պետք է կարողանանք հաղթահարել եւ պետք է կարողանանք հենվել այն քիչ թե շատ լավին, որով եւ երեխաներին պետք է մեծացնենք եւ մենք պետք է շարունակենք։ Մնացել է այդ լավը, Տիկին Իսրայելյան, միշտ ասում եք ինչ լավ որ մնացել է, որտեղ փնտրենք այդ մնացած լավը։ Անկեղծանամ ինձ համար երեխաների հետ Եթե համեմատությունը տանեմ մեկ կորուստի, երբ ընտանիքում լինում է կորուստ, անպայման որպես մխիթարական խոսք եւ որպես խթան, ասում են նրա մասին, որ հիշիր, ընտանիքում երեխաներ կան եւ իրենց համար պետք է շարունակել, ապրել, ստեղծել, ձևավորել այն վստահ մթնոլորտը, որում պետք է երեխաները մեծանան։ Հիմա մենք մեծ մի ընտանիքով այդպիսի վերապրումների մեջ ենք եւ իհարկե պետք է հենվենք այն գիտելիքին, բնությունից տրված մեր բնազդային գիտելիքին, իրավունք չունենք այսօրվա երեխաներին անտեսենք։ Տիկին Իսրայելյան, այս օրերին շատ են ասում, այ տեսեք ինչ սերունդ է մեծանալու, վատ ոչ թե բացասական որակ ունեցող, այլ խոցելի, վնասված, մի տեսակ որպես սպառնալիքի պես բան է հնչում, որ այ տեսեք թե ինչ դժվար, ինչ խնդրահարույց սերունդ է մեծանալու։ Ուզում ենք հասկանալ, փորձենք հասկանալ այ պատերազմական սերունդ, հետ պատերազմական սերունդ, դուք էլ երեխաներ եք մեծացրել հենց այդ տարիներին, մի անգամ եթերի շրջանակներում բավականին մանրամասն եւ էմոցիոնալ նկարագրել եք
Հիմա այդ սերունդը նախորդ պատերազմի իրենք են ծնողներ եւ դուք որպես ծնողներ եք նրանց հետ աշխատում, ինչ հեռանկար կանխագուշակեք այսօր պատերազմի եւ հետպատերազմական շրջանում մեծացող երեխաների համար, այսինքն օրինակ ինչպիսին կարող են լինել նրանք, ինչ խնդիրներ մոտավորապես կունենան եւ ինչպես փորձենք կանխարգելել, եթե դա հնարավոր է։ Իհարկե հնարավոր է եւ պարտադիր պետք է անենք, մենք այդ իրավունքը չունենք, հենց դրա մասին էի ես ասում, որ բնությունից, բնազդային ծրագրով մեզ առավել եւս մայրերին, որոնք պետք է մեծացնեն հաջորդ սերունդը, տրված է այդ զգացողությունը, այսպես նորից սկսելու կամ շարունակելու այն լավը, այն դրական հենքը, որով պետք է մեծանա ամեն մարդ իր մանկությունում, պետք է գտնի այն հենքերը, որոնք հետո պետք է իրեն որպես հասուն մարդու օգնեն կառավարել իրեն զգացումները, վարքը, մտքերը, այնպես որ ես համաձայն չեմ, որ խոցելի, ավելի շուտ այսպես, խոցելի կլինեն, եթե մենք իրենցով չզբաղվենք, եթե շատ երկար տրվենք մեր վերապրումներին եւ այսպես ցավով ասեմ անճարության վերապրումներին, իսկ եթե հակառակը տեսնենք, որ այս դեպքում էլ ամեն դեպքում, ամեն արհավիրքի դեպքում կա որոշակի փուլ, երբ պետք է վերապրել, բայց հետո պետք է անպայման սթափվել եւ սկսել նորից կառուցել։ Կառուցելու դեպքում նաեւ հաջորդ սերունդը կառուցել։ Այնպես որ այսօրվա երեխաների համար մենք իրավունք չունենք անverջ մնալ վերապրումի մեջ, անverջ մնալ հիասթափության կամ նաև կորուստի ցավի մեջ չի կարելի։ Այնպես որ այդ կարծիքը, որ այս սերունդը կարող է լինել խոցելի, դա միայն այսպեսի ուղիղ կապով մենք կլինենք թույլ, մենք չենք անի ճիշտ, չենք տա ճիշտ գնահատական եւ չենք անի ճիշտ քայլեր վերապրելու սա եւ շարունակելու արդեն ճիշտ ապրել, չգիտեմ ինչքան բառը ճիշտ այստեղ օգտագործելի է, երևի ճիշտ նախընտրություններով, ճիշտ շեշտադրումներով իրավիճակին այսպես լուծումներ տալու առումով մենք իհարկե այս դեպքում արդեն կստանանք այն արդյունքը այսօրվա երեխաներից, ինչպիսի ներդրում կանենք իրենց մեջ, դա միշտ այդպես է։ Նախորդ պատերազմին դա ստացվել էր Տիկին Իսրայելյան, որովհետև դուք էլի տարբեր եթերներում, տարբեր տիպի թեմաների մեջ միշտ նշել եք, որ այքանի որ այսօրվա մամա-պապաներ երիտասարդ ապրել են պատերազմական տարիներին, մենք հիմա այ որոշ ինչ որ հետքեր, բարդություններ, որոնց տակից ենք փորձել են միշտ դուրս գան, նկատում ենք։ Կրթության առումով առավել եւ։ Այո, օրինակ կրթության։ Եկեք հոգեբանական վերլուծություն անենք, կարճ, քանի որ մենք երեխաների մասին պետք է հասցնենք զրուցել եւ սա ուղղված են ընտանիքներին, որտեղ երեխաներ են մեծանում կամ ապագա երեխաներ պետք է լինեն, ես կարճ վերլուծություն կանեմ, անցած պատերազմի ժամանակ, որը շատ երկար տևեց, տարիներ, պատերազմի ընթացքում մենք ամեն ինչ արեցինք, որ երեխաները մեր կարողանան իրենց մանկությունը չմոռանան, ունենան այն ապահով պահերը, որոնց դեպքում իրենց մեծանալը, ապագայի նկատմամբ վստահ լինելը կառուցվի հնարավորին չափով, բայց երևի թե հետո, քանի որ հաղթանակած էինք, այսպես շատ հանգիստ վերաբերվեցինք, չշարունակեցինք կոփել, կրթել, այնպիսի պատրաստվածություն չտվեցինք մեր երեխաներին, որ իրենք կարողանան դժվարություններ հաղթահարելու ժամանակ իրենց ճանաչեն, իրենց ներուժը ճանաչեն, այն չափի, չափազանց հանգստացանք, երևի թե հանգստանալու այսպիսի ոչ շատ ճիշտ ճանապարհել անցանք, իսկ հիմա կարծում եմ բացարձակ ուրիշ իրավիճակում ենք, հիմա մենք
ունեցանք խնդիր, հիմա մենք ձևավորեցինք զգացողություն, որ ունեցել ենք սխալներ եւ այս դեպքում երևի թե պետք է ավելի զգոն լինենք, ավելի երեխաների համար հասցնենք մեր մեջ վերլուծել, որտեղ ենք սխալ, որտեղ ենք ճիշտ, ինչի վրա պետք է հենենք մեր երեխաներին եւ գիտելիք տալու եւ վարքը ձևավորելու եւ պատրաստելու վստահ լինել իրենց ուժերի վրա եւ պետք է ասեմ, որ դա իրապես էլի բնությունից տրված բնազդային զգացողություն է, երբ մենք այսպես պարզ օրինակ բերեմ, ծովի ափին գեղեցիկ արևի տակ ամռան մթնոլորտին ծուլանում ենք եւ պարկում ենք ծովափում վայելում ենք բնությունը, իսկ անտառում անձրևի ժամանակ, քամու ժամանակ պետք է կարողանանք մեզ պաշտպանենք այդ բնության երևույթներից եւ որ դեպքում ենք մենք կոփված լինում, որ դեպքում ենք մենք լինում եւ մտածող եւ ուժեղ, այնպես որ ուզեմ այս օրինակը իհարկե մենք եւ նա պետք է ունենանք, բայց անպայման պետք է դժվարությունները ճիշտ օգտագործենք այսպես հոգեբանական տեսանկյունից եւ բնությունից տրված մեր բնազդային պաշտպանական ներուժը ունենալով պետք է կարողանանք դժվարությունների նկատմամբ օգնենք այսօր ավելի հստակ երեխաներին դժվարություններ հաղթահարել, սովորել պարտականություններ ունենալ եւ ճանաչել իրենց մեջ իրենց այն կարողությունները, որոնք շատ անհատական են, դժվարություններ հաղթահարելու դեպքում խնդիրներ լուծել կարողանալ։ Տիկին Իսրայելյան, կարգապահության մասին, իսկ կարգապահության մասին ինչ կասեք։ Տեսեք, օրինակ, մենք շատ ենք միշտ նշում, որ հայերը ինդիվիդուալիստ են, այսինքն վառ անհատականություններ են եւ սովորական խաղաղ այդ ծովի ափին, ինչպես դուք նշեցիք, փռված ժամանակ նրանք մոռանում են կարգապահության մասին։ Դուք էլ երեխաների, հայ ընտանիքների հետ, դպրոցների հետ, մանկավարժների հետ շատ եք եւ համագործակցում եւ աշխատում։ Ինչ կասեք, կարգապահությունը պետք է կենտրոնացման, այսպես թիրախի տակ լինի, քիչ էր մեզ մոտ, իրոք քիչ էր, պետք է շատացնել, ինչպես շատացնել, որ մի տեսակ դիրեկտիվ կամ դիկտատուրային վարքի չվերածվի դեպի երեխաները, կրթությունը, նպատակները։ Դե եկեք, եթե նորից վերադառնանք առաջին պատերազմի ծնողների բնութագրելու եւ այս դեպքում ծնողներին բնութագրելու, մենք ունենք պիոներական, կոմերիտական պարտականությունների վարքային մի այսպես պարտադիր առօրյա, որտեղ մենք սովորում ենք կանոնավոր լինել, որտեղ ձեր ասած սովորում ենք պարտաճանաչ լինել, որտեղ մենք սովորում ենք, ինչքան էլ որ կհակառակվեինք դրան, բայց ամեն դեպքում մենք գիտեինք, որ ճիշտ է լինել պարտավորված, քարոզվում էր դա շատ ակտիվ։ Իհարկե, դժվարություն հաղթահարել, ճիշտ է խնդիրներ կարողանալ լուծել, ճիշտ է ունենալ միասին առօրյա, սա ես շատ եմ շեշտում այդ միասին հաճույք ստանալը, վայելելը, հենց նույն խնդիր լուծելու, դժվարություններ հաղթահարելու հմտությունը եւ դա պարզ է սովետական երկրի քարոզի մեջ էր այդ տարբերակը, բայց իհարկե դա սովորեցնում էր կյանքի նկատմամբ ունենալ, ինչպես որ մենք անգամ ձեռքի շարժում ունենք, իմ սերնդակիցները կհիշեին, թե ինչպես պետք էր այսպես անել եւ ասել միշտ պատրաստ եմ, իհարկե եթե սա մեխանիկական չէր, այլ դա բացատրվում էր, թե ինչ դրական արդյունքի համար է, պարզ է, որ դա մեր մեջ նստում էր որպես կարողություն։ Մենք պատերազմից հետո այստեղ եմ ես կարծում, որպես հոգեբան իմ վերլուծությունն է, շատ ավելի ծայրահեղական եղանք եւ շատ խնայեցինք մեր զավակներին եւ թույլ տվեցինք, որ իրենց հուզական աշխարհը եւ հուզական աշխարհից եկող վարքը ավելի ազատական լինեն եւ
գոնե դպրոցի մակարդակով գիտելիքի շուրջ տվեցինք այնպիսի վերացական պարտադրանքի պայման, որը երեխաների մոտ հաճախ առաջացնում էր ով կարողանում էր բարձրաձայնում էր, ով չէ վարքով էր ցույց տալիս, ինչու պետք է ես սա անեմ։ Եվ մենք չունեցանք պատասխան, թե ինչու։ Որովհետև նախորդ ինչուն չէր աշխատում, որովհետև նախորդ համակարգի քարոզ էր, նոր ինչուն էլ դեռ չէր ձևավորվել, որտեղ պատերազմ էր եղել, այո, պատերազմը, որի դեպքում եկեք անպայման ասենք, որոշակի եկել էր այսպես հանգստանալու մի ժամանակ, երբ կարելի էր ուղղակի լավ զգալ իրենց, բայց միայն լավ զգալը եւ այն էլ հաղթանակից հետո լավ զգալ, արդարացված էր դա։ Հիմա օրինակ մարդիկ շատ են մեղադրվում լավ, մի թեթև նույնիսկ լավ զգալու դեպքում դու մեղադրվում ես, դուն այսպես բան է, վերացական դու է, դու մեղադրվում ես լավ զգալու մեջ։ Ինչպես կարող ես լավ զգալ, սա այս մեղադրանքը հիմա կա։ Տիկին Իսրայելյան մի այսպիսի հարց, նախորդ պատերազմից հետո շատ մենք հաղթանակած երկիր ենք, մեր ռազմատենչությունը բարձր է, այսպիսի տիրող մթնոլորտ կար։ Ես հիմա բացառապես երեխաների մասին եմ խոսելու, որովհետև մենք կենտրոնանում ենք երեխաների հոգեբանության վրա եւ սկսած մանկապարտեզից, դպրոցական տարբեր դասարաններում կար այդ ոգին հաղթանակի, հաղթանակելու, անպարտելի հայի, անպարտելի զինվորի։ Հիմա այսօրվա պարտությունից հետո մենք դեպի խաղաղություն պետք է փորձենք շարժել երեխաներին, թե դեպի հաջորդ պատերազմը, թե ինչ որ սրանց մեջ ոսկե միջին պետք է գտնենք։ Սա նաև հիմա ձեր խորհուրդը մանկավարժներին, դպրոցում դիսկուրսին եւ վեկտորին կուզեի ուղված լիներ։ Լուսինե ջան, ես հիմա շատ զգուշ եմ լինում, որ իմ վերլուծությունների մեջ, քանի որ ես քաղաքագետ չեմ, անպայման մենք գործ չունենք, հոգեբանական տեսանկյուն միայն։ Եվ ընդհանրապես պետք է ասեմ, որ կողմնակից եմ նրան հստակ, կողմնակից եմ նրան, որ ամեն մարդ իր մասնագիտության մեջ, իր աշխատանքի մեջ լինի այսպես սահմանափակված, լինի այդտեղ հմտացող, այդտեղ ներդրում եւ անձնային եւ վարքային անող եւ հանրօգուտ այդտեղ, այո, ըստ դրա լինի այսպես լիարժեք հասարակության համար, այստեղ մենք ունենք այդ մի փոքր բարդույթը, երբ բոլորս կարծում ենք, որ բոլոր աշխատանքները եւ բոլոր մասնագիտությունները մեզ հասու են եւ ամեն ինչի մասին մենք կարող ենք ունենալ կարծիք, դա ճիշտ չէ։ Սա մի տեսակ հայ հասարակության գլոբալ բարդույթ ոնց որ լինի։ Բարդույթ է եւ մենք այստեղ ունենում ենք երկու վատ ավարտ, մենք թուլանում ենք մեր մասնագիտության մեջ, որովհետև այնտեղ չի մեր ամբողջ այսպես միտքը, վարքը եւ հմտություն ձևավորելը եւ պարզե չենք կարողանում լինել այսպես ունակ այնտեղ, որը մեր մասնագիտությունը չի։ Ես հիմա հանկարծակի հիշեցի, քանի որ իմ կրթությունը ռուսական էր դպրոցում, երբ ուսուցիչները մեր ավելի հին այսպես գիմնազիաներ անցած ուսուցիչներ ունեինք, Ստարե զակալկը, ինչպես ասում էին այն ժամանակ։ Որոնք հաճախ այդ ամեն ինչից մի քիչ ասելու դեպքում ժպիտով, մի քիչ էլ հեգնական ժպիտով մեզ ասում էին «Գալոպом по всем Европам»։ Այդ դա բավականին վատ գնահատական էր։ Նույն այսպիսի ֆրազա կար «Գալոպом по всем Европам»։ Վազքով անցնում ենք բոլոր տեղերով։ Հիմա այնքան բարդ է մեր սերնդի համար հասկանալ, թե ինչ էր դա նշանակում, ինչ նկատի ունեի։ Այո, դա բավականին այսպես ծաղրական գնահատական էր եւ սա նշանակում է, որ ամեն ինչից մի քիչ եւ այդ դեպքում ոչինչ, որպես գիտելիք չես ստանում եւ այս դեպքում իհարկե սա էլ երեխաների դեպքում աշխատանքի մեջ ես միշտ նշում եմ, որ պետք է կարողանանք մեր երեխաներից չստանանք ամեն ինչ եւ ամենա այլ կարողանանք տեսնել իրենց նախասիրությունը, իրենց կարողության
ցանկությունը, կարողություն ձևավորելու բնությունից տրված գենետիկական իրենց այսպես ուղղվածությունը եւ օգնենք, որ իրենք այդտեղ լինեն եւ կարեւորված եւ այդտեղ սովորելով հմտություն ձեռք բերելով լինեն լիարժեք, որպես մասնագետ, որպես անձ, որպես հասարակության անդամ։ Այնպես որ ես չեմ ուզում մենք հոգեբանական վերլուծությունից դուրս գանք, իհարկե հոգեբանական վերլուծությունը, որի մեջ կա մարդը, իրեն զգացումները, իրեն վարքը, իրեն մտքերը, դա այսպես բավականին մեծ շրջանակ է մարդ վերլուծելու, այնպես որ հիմա ես պատասխանեմ ձեր հարցին, մենք պետք է նորից ասեմ, մենք պետք է երեխաներին օգնենք ոչ թե որ իրենք պատրաստվեն հենց պատերազմ կոչվածին, այլ իրենք պատրաստ լինեն իրենց պաշտպանելու եւ իրենց կողքիններին պաշտպանելու, որովհետև ապրում ենք բնության մեջ, բնության էակներ ենք եւ բնությունը ունի իրեն կողմից առաջարկվող դժվարություններ, ահավիրքներ, որոնցից մեկը կարող է լինել նաեւ պատերազմը։ Այնպես որ այստեղ ես կարծում եմ, որ մեր երեխաներին մենք պետք է մեծացնենք նորից դժվարություններ հաղթահարող խնդիրներ լուծող, միասին կարողացող այդ եւ դժվարությունների եւ խնդիրներ լուծելու մեջ դրական արդյունք վայելող կարգապահ այդ ամենի մեջ այդ ամենի մեջ պետք է կարգապահ լինես, որովհետև այնտեղ կան հստակ քայլեր, թե ինչպես պետք է դա անես, իսկ դրա համար պետք է կարծում եմ վերանայենք մանկապարտեզից եկող մեր երեխաներին առաջարկվող այդ պետքա եւ կարելի է չի կարելի գաղափարները լավ ու վատի վարքի մեջ, մտքի մեջ, զգացումների կառավարման մեջ, այդ պետք է ավելի հստակեցնենք երեխաների համար եւ կարծում եմ արդյունքը անպայման կտեսնենք։ Եթե մենք վերցնում ենք մանկապարտեզների այսօրվա եւ զարգացման կենտրոնների, ընդհանրապես այն վայրերի, որտեղ երեխաների խնամքով են զբաղված եւ նաեւ երեխաներին դաստիարակելու, կրթելու, մեծացնելու ծրագրեր են իրականացնում, պետք է վերանայենք այդ ծրագրերը, որ երեխաները չլինեն կամ այսպես շատ ազատ ինքնադրսևորման մեջ, կամ բացարձակ պարտադրած եւ այդ պարտադրանքը երեխաների համար հաճախ հասկանալի չլինի, թե ինչու պետք է իրենք սա անեն, կամ ինչու պետք չի սա անել, բացատրված պետք է լինի երեխաների համար։ Այնպես որ այդ երկու ծայրահեղությունից պետք է դուրս գանք եւ երեխային, իրեն տարիքին, հոգեբանական կարողության, մենք դրա մասին տեմպերին իր զարգացման, ամեն տարիքում երեխաները ունեն իրենց տարիքին համապատասխան եւ հիմա պիտի նաեւ վստահ ասեմ, որ այս ժամանակների հետ համատեղ դա պետք է նոր վերլուծություններ ունենանք, այսօրվա երեխայի համար նոր իրեն հոգեկանի զարգացման փուլերը վերանայենք, որովհետև այն, ինչ մենք մեզ հետ բերել ենք, դրանք 70-ականների վերլուծություններն են, այնպես որ այսօրվա ակտուալությունը կորցրել են մի քիչ։ Ակտուալությունը, այո, այսօր երեխաները շատ ավելի ունակ են այն գործողություններում, այն իրավիճակներում, որոնք առաջարկվում է այսօրվա ժամանակը եւ շատ այսպես առիթներ կան, որոնք արդեն իրենց համար ակտուալ չեն, իրենց հետաքրքիր չեն երեխաներին, հա։ Այնպես որ սա պետք է անպայման վերանայենք եւ կարծում եմ, որ մենք կարող ենք դա անել, դա այնքան էլ դժվար չէ, ինչքան մեր կողմից փորձված չի։ Ես հիշեցնեմ, որ զրուցում ենք մոր եւ մանկանանկյուն հաղորդման շրջանակներում մանկական հոգեբան Բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նայնե Իսրայելյանի հետ եւ չմոռանամ
վերջին հատվածում հաղորդման ընթերցել մի նամակ, որը կարծում եմ այս օրերին շատ կարևոր է, սրա վերլուծությունը եւ ուղղորդումները շատ մամաներին կարող է պետք գալ։ Աղջիկս առաջին դասարան է, ապրում ենք Կապանում, բայց իրավիճակից ելնելով եկել ենք Երևան, քանի որ մեր մոտ են լսվում կրակոցները, անօթաչուներ շատ են գալիս եւ այլն։ Ապաստարան մի քանի անգամ իջանք, երեխաները վախեցել էին։ Այժմ երբ խոսում ենք կրկին դասի գնալու մասին, երեխան ասում է, չեմ գնա, բա որ էլի տագնապ լինի, դու մոտս չլինես։ Հիմա դաս նույնպես չի ցանկանում անել, ասում է հոգնում եմ։ Վարքը նույնպես շատ է փոխվել, ավելի ագրեսիվ է դարձել, բայց մինչև այս էլ դժվար էր սովորում, հոգնում էր։ Նշեմ նաև, որ դեռ 6 տարեկան չկա։ Հետևում ենք ձեզ, շնորհակալություն։ Լավ, եկեք այսպես որոշենք, տարիքը այնպիսին է, որ երեխան առաջին իրեն հոգեբանական փուլում է, զգացումները ճանաչելու եւ ըստ զգացումների կառուցելու իրեն կառավարիչները, եւ դա անպայման նա պետք է անի մայրիկի հետ միասին, հիշում եք, սա այդ կարևոր մայրիկի հետ միասին եւ թողեք ես ինքս որոշեմ փուլն է, որը բախումներով է, որովհետև երեխան եւ ուզում է ինքնուրույն լինել եւ ուզում է ինքը որոշումներ կայացնի, բայց դեռ այդ կարողությունը չունի։ Այնպես որ այստեղ ինչպիսին կլինի մայրիկը, այնպիսին երեխան, այդպիսի օրինակ կվերցնի երեխան իր համար, կամ օգտագործելու օրինակ բառը ասելով մենք ունենք երկու օրինակից օգտվելու հոգեբանական տարբերակ, կամ երեխան բացարձակ կրկնում է այդ իրեն համար օրինակ դարձած մեծին, կամ բացարձակ հակառակվում է, ունենալով օրինակը։ Այնպես որ այստեղ մայրիկը եթե ցույց տա շատ անհանգստություն երեխայից հեռու գտնվելու դեպքում, նույնը երեխան կանի, եթե ինքը լինի դպրոցում, իսկ մայրիկը իրենից հեռու լինի, նա արդեն գիտի, որ մայրիկը իր համար կանհանգստանա, ինքը մայրիկի համար կանհանգստանա, որովհետև երեխաների վիճակը ավելի բարդ է, կրկնակի այո, այս դեպքում պետք է տալ իրեն այդ առիթները եւ շեշտել այդ առիթները որպես դրական արդյունք, որ եթե ապահով վայրում մենք իրարից հեռու ենք, մենք վստահ ենք, որ եւ ես եմ լավ եւ դու ես լավ, եւ պետք է իր հետ դա ստեղծել մանկական հաստատության նկատմամբ, որ երեխան պատկերացնի, երբ նա իրեն լավ է զգում հասակակիցների հետ, կլինի մանկապարտեզում թե դպրոցում, մայրիկն էլ իրեն լավ է զգում, երբ զբաղված է իրեն կամ աշխատանքով կամ տան գործերով։ Այնպես որ այստեղ այդ զգացողությունը մայրիկը պետք է կարողանա փոխանցի երեխային, որ կան ապահով, այս ծայրահեղությունից, երբ իրար հետ ենք հանգիստ ենք, երբ իրար հետ չենք անհանգիստ ենք, այստեղ պետք է միջանկյալ եւ կան վայրեր, տեղեր, որտեղ իրար հետ չենք, բայց հանգիստ ենք։ Այս է պետք է երեխայի հետ ստեղծել։ Այստեղ պետք է օգնի իրեն նաև այն միջավայրը, կլինի դա դպրոցը, կլինի մանկապարտեզը, իրեն արդեն մանկավարժներով այդ վստահությունը պետք է կարողանան երեխային տալ։ Իսկ վստահության կարևոր զգացմունքային բաղադրիչներն են ուրախ լինելը, հանգիստ լինելը, այդ տերմինը հոգեվերլուծական, որը մենք օգտագործում ենք, հաճույք ստանալը նրանից, թե դու որտեղ ես, ինչ ես անում, ինչ ես զգում, ինչ ես մտածում։ Այս դաշտը պետք է ստեղծել երեխայի համար եւ մանկապարտեզում եւ դպրոցում։ Եթե երեխան տեսնի, որ օրինակ մաման այդ մի 2-3 խնդրի շուրջ հանգիստ է, չի խոսում, վախեցած չի խոսում, ու նույնը տեսնի ուսուցչուհու վարքում, դեմքին, վստահ խոսելը եւ ապահովության զգացում փոխանցելը, միգուցե հաղթահարվի այս խնդիրը։ Իհարկե, տեսեք, իր մոտ երկրորդ փուլի է անցել, առաջինը դա չեմ ուզում գնալ դպրոց, երկրորդը չեմ ուզում դաս անել, որովհետեւ այստեղ հոգնել բառն է շատ նշվում։ Թվում է թե 6 տարեկան չկա, հոգնելը որն է, այս տարիքի երեխայի համար նրանց էներգիան շատ է, անսպառ է գրեթե, ինչու է ասում հոգնում եմ։
Ահա, դա պարզ պաշտպանություն է երեխայի մոտ, որը լինում է երկու դեպքում։ Եթե ֆիզիկապես երեխան հոգնած է, սոված է, քնած չի, նա կարող է այդ զգացողությունը հոգնածության հասկանալ արդեն, բար դարձնել, զգալը զգում է, կարող է բար դարձնել, բայց նաև դա լինում է այն դեպքում, երբ երեխաները չգիտեն ինչ անեն եւ այդ չիմանալ ինչ անելու նեղությունից եւս հոգնեն։ Սա արդեն հոգեբանական է, ընտրություն չունենա, հա, եւ այս չկարողանալ ընտրել գնա դպրոց, չգնա դպրոց, մնա մայրիկի հետ, թե լինի հասակակիցների հետ դպրոցում, այս խնդիրը չկարողանալ լուծել, ընտրություն չկարողանալ անելը հոգեբանորեն իրեն կարող է հոգնածնել։ Փաստորեն երեխան իրոք հոգնում է։ Իհարկե Մենք պետք է հավատանք, որ այդ տարիքի երեխան կարող է հոգնել։ Այո, այնպես որ այստեղ պետք է օգնել իրեն կարողանալ ընտրություն կատարել եւ տեսեք մտածող երեխա է անպայման, որովհետեւ հաջորդ քայլը ինչու դաս անեմ, եթե դասերս անեմ, պիտի գնամ դպրոց, իսկ ես դպրոց գնալ չեմ ուզում եւ այսպես քայլ առ քայլ իր մոտ եւ մեծանում է մերժման ծավալը եւ այսպես մասնագիտական լեզվով ձևափոխվում է մերժման առիթը, բայց հիմքում ընկած է այն, որ իրեն մոտ առանց մայրիկի մնալը առաջացնում են վախեր։ Մենք հաճախ խոսում ենք նրա մասին, որ մեր բոլոր զգացմունքի չկառավարվող դրսևորված վարքի հիմքում ընկած են վախերը եւ քայլ առ քայլ գալիս ենք եւ գտնում ենք լուծման համար, գտնում ենք այն վախը, այն անկարողությունը երեխայի մոտ դե նաև մեծերի մոտ, որից առաջանում են հաջորդ, այսպես ծավալվող մերժումները։ Մեծերի մոտ շատ է հավաքվում այդ մերժումները, շերտ առ շերտ, տարիներ շարունակ ուղղակի կուտակվում են ի տարբերություն երեխաների։ Այստեղ է հոգեվերլուծական, հոգեբանական դպրոցի արժեքը շղթայված հետ ենք գնում եւ գտնում ենք այն առաջնային վախային առիթը, որից պաշտպանվելու համար անձը կլինի երեխա թե մեծ, ձևավորում է իրեն պաշտպանական վարքը, մտքերը, զգացումների կառավարիչը եւ ըստ դրա գնում է կամ ապահով ճանապարհով կամ բախման ճանապարհով, որի մասնագիտական անունն է նևրոզ, եւ գտնելով այդ առիթը եւ փոխելով առիթի նկատմամբ պաշտպանությունը ստանում ենք դրական եզրակացություն։ Հիմա մեր աշխատանքը շատ է, մենք դա պետք է անենք, կարծում եմ եթե չասեմ բոլոր, բազմաթիվ մեր ոլորտներում, մեր վարքում, մեր զգացումների կառավարիչները պիտի կարողանանք ձևավորել հստակ որպես ճիշտ պաշտպանական Այս նկարագրված խնդիրը Տիկին Իսրայելյան, այս նամակի մամայի գրած էլի հոգեբանի հետ աշխատելու առիթ է, թե մաման էլ կարող է, թե նայած մաման ինչ հոգեվիճակում է։ Իհարկե, այսպիսի խորհուրդը այն մայրիկի մոտ ով կգտնի իրեն համար ճիշտ պաշտպանական վարք, կարող է եւ ինքը երեխայի հետ միասին անցնել այս դժվարության միջով, իսկ այնտեղ որտեղ եւ մայրիկին է պետք հասկանալ որտեղ են իր վախերը, ինչպես է պետք ճիշտ պաշտպանվել այդ վախերից, հոգեբանական պաշտպանության մասին է խոսքը, որից հետո գալիս է վարքայինը եւ նույնը օգնել, որ ունենա երեխան։ Պիտի կարծեմ շատ անելիք ունենք Լուսինե ջան, որովհետև այսօր ժամանակները այնպիսին են, որ այդ նորից դժվարություններ հաղթահարելու, խնդիրներ լուծելու միասին կարողությունը մեզ շատ օգնի։ Միասինի գաղափարի սուղ կարիք կա այս օրերին։ Այո, մենք հաջորդ անգամ եթե կարծում եմ արդեն ժամանակն է կխոսենք նաև հոգեվերլուծական այսպիսի մի մեծ ուղղության մասին, որը կոչվում է կորստի վերապրում եւ այստեղ էլ կան վերլուծություններ, որոնք կօգնեն մեզ, որ մենք ճիշտ ընթացքով կարողանանք մեր մեջ զգացումները ճանաչել եւ ըստ ճանաչման կառավարել։
Մի վերջին հարց Տիկին Իսրայելյան, վերջին 5 րոպեների համար ես մոտս նշեցի կորուստի վերապրումը, որովհետև իրոք սա ավելի մանրամասն լայն թեմա է, կորուստներն էլ տարբեր են լինում եւ մարդկանց դրա տակից դուրս գալու մեխանիզմներն էլ են տարբեր։ Մի այսպիսի հարց, ինչպես եք վերաբերվում որպես հոգեբան աղջիկների զինծառայությանը, եթե այդպիսի, սա էլ է շատ քննարկվում ուղղակի պատերազմի օրերից դեռևս մինչև ավարտը, իսկ հիմա էլ ավելի ակտիվ, որ մեր երկրում պետք է անպայման զինծառայություն մտցվի աղջիկների համար, փաստորեն էլի 18 տարեկան։ Մենք այն որ շատ ենք խոսում դեռահասներից, շատ ենք խոսում սեռային դերերից, սեռակառուցումից, որպես հոգեբան ինչ կասեք այս գաղափարի մասին։ Կարծում եմ դա որպես գաղափար վատ չէ, եւ եթե մենք խոսեցինք նրա մասին, որ սկսած հոկտեմբերից, պիոներից սովետական երկիրը ուներ իր ինչպիսի կարգապահությամբ պաշտպանություն ձևավորելու հստակ առաջարկը, պարզ է, որ հիմա մեզ մոտ էլ պետք է այդ առաջարկը եւ աղջիկներին եւ տղաներին ինչպես պաշտպանված լինես քո կարողությունները ճանաչելով եւ այդ կարողությունները ընդհանուր գաղափարին ծառայեցնելով, դա միշտ կա որպես պահանջ եւ եթե աղջիկները այսօրվա մեր աղջիկները, այո, ես էլ եմ դիտարկում, որ իրենք բավականին համարձակ են, բավականին։ Միևնույն է, այսօր արդեն ոչ մի տարբերություն այդ առումով չկա։ Ինքնապաշտպանության միտված են եւ այստեղ էլ պետք է ոչ թե առանձնացնել դա, այլ նորից դարձնել միասին։ Ես հիմա մտածեցի, որ տարբեր երկրներում, տարբեր ուղղություններում կան նաեւ սկաուտական շարժման, այսպիսի առաջարկներ եւ երեխաների եւ առավել եւս դեռահասների համար, որոնք սովորեցնում են տղաներին, աղջիկներին միասին բնության մեջ, էլի ինչ որ տարբեր առիթներով լինել միասին ուժեղ, պաշտպանված եւ կարող։ Այնպես որ ես Այսինքն սա ոչինչի չի խանգարի հետագայում, ասենք, նույն եմ կարծում, այնտեղ որտեղ ռեալ կօգտագործվի իրենց իրական կարողությունը ելնելով եւ տարիքից, եւ սեռից, եւ անձնային հատկանիշներից, հա, то есть մենք անպայման պետք է դա էլ հաշվի առնենք, որովհետեւ կարծում եմ մարդիկ բաժանվում են նո գոնե այսպես կոպիտ մտավոր կարողության, ֆիզիկական կարողության հակվածություններին, այո, այսպես ստեղծող հատկության, դե կան մարդիկ, որոնք նյութ ստեղծելու կարողություն ունեն վնասով ի սկզբանե, կան մարդիկ, որոնք շատ մտածելու, այսպես ես ավելի պարզեցնում եմ այդ դասակարգման բացատրությունը, ավելի շատ մտավորի, մտածելու եւ մտածելով խնդիրներ լուծելու գենետիկական կարողություն ունեն եւ կան մարդիկ, որոնց հստակ դրական արդյունավետ կարողությունը դա ֆիզիկական ստեղծագործությունն է, հա, եւ եթե դա էլ մենք ճիշտ ճանաչենք մեր երեխաների մեջ եւ ամեն մեկս մեր մեջ եւ ըստ դրա կարողանանք արդյունավետ լինել, սա եւս կնշանակի, որ հաշվի ենք առնում անձի կարողությունը, այնպես որ եւ սեռի եւ անձի տեսակի եւ միջավայրի, որտեղ պետք է դառնան իրենք կարող, կարծում եմ, որ այո, այսօրվա մեր դեռահաս աղջիկները բավականին պատրաստ են։ Անելիքները շատ են, Տիկին Իսրայելյան, այնքան նոր գաղափարների մասին ենք այս օրերին խոսում ու զգում ենք, թե մանկապարտեզի տարիքից սկսած ինչ նոր անելիքներ, ինչ նոր ուղղություններ կան, որ պետք են այսօր հրատապ ներդնել եւ զարգացնել դրանք։ Հույս ունեմ մեծահասակները կգտնեն ռեսուրսներ։ Ունենք ժամանակ մեկ կարճ օրինակ բերեմ։ 1 րոպե ոնց որ թե ունենք։ Ահա, դե տեսեք, երբ մեր տանը կա որոշակի ապահով, այսպես վերանորոգված ապահով միջավայր, մենք կարող է տեսնենք փոքր խնդիրներ, բայց ասենք դե լավ, ոչինչ, ընդհանուր առմամբ լավ է, բավարար է եւ այսպես կոչված ծուլանանք եւ ինչ որ գործողությունների չդիմենք, բայց երբ լինում է որևէ այսպես խնդիր, կլինի դա տան մեջ ինչ որ իր կամ ինչ որ մի այսպես առիթ ստեղծվեց
ջրհեղեղ, այնտեղ պայթյուն, էլ չասեմ դրանից հետո ինչպիսի կարող են լինել դեպքեր, որից հետո եթե քանդվում է մեր շուրջը, մենք ակտիվ սկսում ենք այդ վերանորոգումը աղետը վերացնել։ Այո, այնպես որ Շնորհակալություն։ դա Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը եւ կխոսենք կորստի վերապրումից։ Ձեզ հետ է Լուսի Քոչյանը եւ մանկական հոգեբան Նարինե Իսրայելյանը։ Ցտեսություն, շնորհակալություն։